Նորանշանակ Մարսպետն աշխատանքային առաջին խորհրդակցությունը նախորոք հայտարած ժամից 1 ժամ ուշ սկսեց։ Օրակարգային հարցերն 8-ն են, այդ թվում նաև սեփական եկամուտները։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը մանրամասն ներկայացրեց եկամուտների ցուցանիշները։ Կատարողականի վերլուծությունը ցույց է տալիս, որ մարզը հանրապետությունում պլանավորված ցուցանիշների կատարման տեսանկյունով գտնվում է 6-ից 7-րդ հորիզոնականներում։ Կիսամյակային կտրվածքում սեփական եկամուտները պլանից ետ են մնացել, ըստ ուղղությունների վարչության պետը մանրամասնեց։ Սեփական եկամուտների մասով 209 միլիոն դրամ, հողի հարկի մասով 42 միլիոն, հույս հարկով 92 միլիոն, տեղական դուրքի մասով 20 միլիոն, պետական դուրքի մասով 409,000, վարձակալության մասով 6 միլիոն արդեն իսկ իրականացրել են, և ապահովության ծառայությունների մասով 47 միլիոն։ Թերի կատարողականը Մարսպետ Մարգարյանը կապեց համայնքներում առկա իր խոսքով հայտնի դեպքերի որոշ դժգոհությունների հետ։ Կփորձեն հասկանալ, ոնց է կարգավորվելու վերը նշված հարցերը։ Ավելին, ըստ Մարգարյանի, իր ներկայությունը իշխանությունում արդեն ասում է այն մասին, որ կարող են պատկերը ստեղծված վիճակից հանել։ Ասել եմ աշխատանքից է կապված և իմ պահվածքից է կապված, նաև այդ հավաքը, ես հարկավաքը, ես հանդիպեմ, հասկանանք ոնց արվում է։ Չգիտեմ, ես տրամադրված եմ ուրնավարում։ Երջո ժողովք է, թե կտեսնի, որ է խոսկը գործավ, միակե իրած մասով կատարի միած պախտավորացուները, որ այլան կամանուշ մեր մարձը զարգասնենք։ Օրակարգային հարցերի թվում նաև առողջապական ընկերությունների վճարովի ծառայությունների մուտքերն էին, որին հաջորդեց վերջերս համացանցում տեղ գտած բժշկի մոտ այցելության գնացուցակը։ Ըստ Լամբայրյանի, դժգոհությունը կապված չի եղել գնացուցակի հետ, այլ նրա, թե այն որտեղ է փակցված։ Գնացուցակները պետք է փակցված լինեն ընդունարաններ։ Եվ ոչ դրան։ Գնացուցակների փոփոխության հարցն էլ հաշվարկարվելուց հետո պարզ կլինի։ Օրակարգային հարցերը քննարկելու ընթացքում նորանշանակ Մարսպետը խնդիր տեսավ նաև լուսաբանման հետ կապված։ Օր ու գիշեր աշխատացի մասին հասարակությունը չգիտի։ Այսինքն ես գիշեր ցերեկ աշխատել եմ ձեզ հետ միասին, որովհետև դա լավ գիտեք, բայց հասարակությունը դրա մասին տեղեկացված չի։ Բայց այն դեպքը չի, ես բարեգործությունով չեմ զբաղված, որ անեմ ինչ ասեմ։ Այսինքն դա իմ ներկայացնելու չի, պարոն Սարգսյան, շատ լուրջ խնդիր ունենք ու այդ հարցը արդեն վերջնական այսօր լուծվելու։ Մարսպետ Մարգարյանը խորհրդակցությանը տեղեկացրեց, որ մարզում ներդրումներ են արվելու ոչ խարաբուծության հետ կապված։ Այսինքն ասեցի, որ 10 անգամ կամելանան կդառնան 10,000 գնում։ Ասեցի, քանի աշխատատեղ կատի մշակում էլ հետը 1,000 աշխատատեղ։ Լավ է թեմա։ Այսինքն աջակցելու եք այդ մարդկանց։ Ես ա մեր ասացի, ժողովուրդ ջան, ասացի, այսինքն ես մի շաբաթ հա, դուք պատրաստեք մի շաբաթ աշխատում եք, բայց մի շաբաթ բնակցությունը ոչ մի բանից տեղյակ չի։ Արդեն խորհրդակցության ավարտին հասարակությանը տեղյակ պահելու համար փորձեցինք Մարսպետից տեղեկանալ, թե ինչ ծրագրերի մասին էր խոսքը գնում։ Մարգարյանն առաջարկեց ժամանակից առաջ չընկնել։ Բերեք ժամանակից առաջ չընկնենք, երբ որ կլինի այդ ամեն ինչը արդեն դուք բոլորդ կիմանաք։ Ներդրումները մենք անակնկալներ կանենք, արժումը կյանքը բոլորն էլ կտեսնեն։ Այնուամենայնիվ, եթե լինեն ինչ-որ բողոքներ, դժգոհություններ, անմիջապես բոլորը պիտի մեր հասարակությունը իմանա, որ հասարակության կարծիքը ինձ համար շատ կարևոր է և մենք շատ արագ արձագանքում ենք։ Հասարակության կարծիքը կարևորելով Մարսպետն այնուամենայնիվ չմանրամասնեց, ինչ ծրագրերի մասին է խոսքը, և որ առավել կարևորը ժամկետներ չհնչեց, փոխարենը խոստանում է թափանցիկ աշխատել։ Իդեպ, լրատվամիջոցների ներկայությունը հասանելի էր միայն օրակարգային որոշ հարցերի մասնակցության համար։ Խորհրդակցության ընթացքում Տիմ վարչության պետի առաջարկն էր օրակարգում ընդգրկել նաև նախորդային մարզի համայնքներում ընտրության մասին հարցը։ Մարսպետը նշեց, որ հարցին արդեն առկա կետերին անդրադառնալուց հետո միայն կանդրադառնան։ Հարցը հավանաբար քննարկվեց, բայց արդեն իսկ փակ դռների ետևում։ Կա քննարկումներ, որը կարող է ընկալվել որպես իրականություն, սպասեն դրան, բայց իրականությանը դա չհամապատասխան։ Դրա համար աշխատանքային վիճակ կա, աշխատանքային պրոցես կա, որը ես եմ որոշում, որ լինեն լրագրողների ներկայությամբ, թե ոչ։ Հրանտ Մարգարյանը լրագրողների հետ զրույցում նշեց նաև, որ թափանցիկության հետ կապված ոչ մի խնդիր չպիտի լինի և ոչ մի կասկած։ Լրագրողների հուզող հարցերին էլ կպատասխանի 100 օր հետո միայն։ Ես պատրաստ եմ 100 օրը լրանալուց հետո մենք էլի կերավիրենք ձեզ, համլո ասելուս կերավիրենք և կներկացնենք և առածների մասին և անելիքների մասին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։